Էլեկտրոնային նամակագրության տեսագրությունը ցույց է տալիս, որ Նիկոլ Փաշինյանի իրավական գծով օգնական Աննա Վարդապետյանը միջամտում է գործարար Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախկին նախագահ Ռուբեն Հայրապետյանի եւ նրա որդու Ռաֆիկ Հայրապետյանի դեմ հարուցված քրեական գործերին։ Աջ կողմում գծիկներով շատ հստակ երևում է, թե Աննա Վարդապետյան ինչ է ավելացրել, ինչ է փոփոխել, ինչ է մաքրել։ Մեղադրանքը կառուցվում է այս փաստաթղթում նկարագրված փաստերի շուրջ։ Այսինքն ինչ է ստացվում, Աննա Վարդապետյանն է որոշվում, թե այս փաստերից որը մնա, որը ավելացվի, որը պակասեցվի։ Գործով քննիչ Արթուր Այվազյանը, քրեական ոստիկանության բաժնի պետ Ռուբեն Դավթյանը էլեկտրոնային նամակագրությամբ հանձնարարականներ են ստանում Աննա Վարդապետյանից, որպեսզի Ռուբեն և Ռաֆիկ Հայրապետյաններին ներգրավեն որպես մեղադրյալների։ Մենք հաստատիականապես եղանք, որ Հայաստանի Հանրապետությունում իրականում ինչպես են իրականացվում քրեական հետապնդումները եւ որտեղից են դրանք ուղղորդվում։ Բացահայտվել է պաշտոնատար անձանց կողմից կազմակերպված բնույթ կրող ծանրագույն հանցագործություն, սա մաֆիային բնորոշ, ես այս բառը չեմ փորշի օգտագործել, դրսևորումներ են, որ պատվիրվում են թե անձանց ինչ մեղադրանքներ առաջադրվեն։ Փաստաբաններն այս տեսանյութերի փաստերը համադրելով հայտարարում են, որ Նիկոլ Փաշինյանն ու իր օգնականը միջամտում են արդարադատությանը։ Քննիչը նաև Փաշինյանի խորհրդականին է ուղարկում տարբեր բանկերից ստացած տեղեկություններ, որոնք բանկային գաղտնիք են պարունակում։ Իմ մոտ հարց է առաջանում, թե քննիչը եւ Աննա Վարդապետյանը ո՞նց են իրար հետ ծանոթացել, հա՞։ Այս հարցի պատասխանը քննչական կոմիտեի ղեկավարներից եմ ես ակնկալում։ Ո՞նց եղավ, որ վարչապետի օգնականը եւ գործով քննիչը կապ հաստատեցին միմյանց հետ եւ սկսեցին այս քրեական գործով նախաքննություն ուղղորդել։ Ուղղորդել այնպես, ինչպես իրենք են ուզում։ Ինչ էր անում դատախազությունը, գլխավոր դատախազությունը, որը այս գործի օրինականության նկատմամբ հսկողություն է իրականացնում։ Փաստորեն հսկողությունը եւ դատավարական ղեկավարումը այս գործով իրականացրել է Աննա Վարդապետյանը։ Փաստաբանները բացառում են, որ սա կեղծված տեսագրություն է, քանի որ Ամրամ Մակինյանի ու նրա գործընկերների նամակները քննիչի հետ այստեղ նույնպես երևում են։ Ծանրագույն հանցագործության փաստն արդեն կա, գործը փոխանցվել է ազգային անվտանգության ծառայություն, բայց փաստաբան Մակինյանն ահազանգում է, որ եթե դեռ խուզարկություն չի արվել, արգրավում չի եղել, ապացույցները կարող են վերացվել։ Մանուիրիցյան, ժամը լրատվական։